Բարի երեկո ժողովուրդ ջան։ Մի հատ նյութ տեսա մի կին արցախցի։ Ցավալի ճշմարտություն էր ասում, բայց ես այդ ճշմարտությանը կավելացնեմ եւս երկու միտք։ Մի հատ լսենք։ Հասարակ Ղարաբաղցուն չի գնացել այդ օգնությունը։ Ես հասարակ Ղարաբաղցի եմ։ Հասարակ Ղարաբաղցի։ Ինչ չի հասել այդ օգնությունը։ Ովքեր թալանով էին զբաղված այդ պատերազմի օրերին դարձան Ղարաբաղի տերեր, իսկ մենք զոհվածիս ընտանիքները եղանք ծառաներ այդ տերերին։ Եթե տեղին օգտագործվեր Սփյուռքի օգնությունը, Ղարաբաղը Սինգապուր կդառնար։ Ղարաբաղը կլիներ շատ հզոր, շատ հարուստ պետություն եւ ոչ մի բան չէր պատահի Ղարաբաղի հետ։ Թող պատժվեն բոլոր մեղավորները, ովքեր մեղավոր են, լինի դա Հայաստանի ղեկավարություն, լինի դա Արցախի ղեկավարություն, լինի դա նախկին, ներկա, իմ համար նշանակություն չունի։ Իմ համար կան դավաճաններ, որոնք պիտի ենթարկվեն պատասխանատվության։ Մենք բոլորս էլ տեղյակ ենք, թե Սփյուռքին ոնց են քերել տարիներով, ոնց են խաբել։ Քրքրքորյան ինչը մոռանանք, թե ով էր թալանում, ով էր օգնում, որ թալաներ։ Կարող է դաշնակները չգիտեն, միգուցե հուշեն։ Գիտեք ցավալին որն է։ Ցավալին նա է, որ այս մարդիկ էս տուժված մարդիկ։ Ես չեմ կարող ասեմ, որ մենակ իրանք են տուժված։ Ամբողջ հայ ազգն է տուժված։ Հայաստանի հայերը տարիներով պատերը շարած 4 կողմը, սահմանափակ, իրանց իրավունքները, իրանց ապրելակերպը, իրանց կյանքը ամեն ինչ սահմանափակ ա եղել իրանց համար, հանուն Արցախի։ Արցախցիները այնտեղ իրանց կյանքը վտանգի տակ դնելով ապրել են, որտեղ սիրել են իրանց հողերը, սիրել են իրանց երկիրը։ Սփյուռքը սիրելով իր Հայաստանը, իր հայրենիքը լավ թափով գծվել է։ Հանուն Արցախի։ Ամբողջ ժողովրդին ով ոնց կարում էր օգնում էր։ Էլ չեմ հաշվում են կրուպնի օգնությունները։ Ես պրոստը պետության անվտանգությունից ելնելով թե թվերը չեմ ասել, թե Արցախից ինչքան փող ա դուս եկել։ Ջոր հանք, ջոգիկ։ Թվերը չեմ ուզում ասեմ, որովհետև հարևան պետությունը կակրաս ուզում էր մտներ դատարան մեր դեմ։ Ու հիմա այս կապիկները, որ հելել են ինչ որ Արցախ են տրռացնում կամ ինչ որ արժանապատիվ խաղաղություն են ուզում, նա թող հիշեն այդ թվերի մասին, էլի, որ կարող էր կախվել Հայաստանի վզից։ Ես ուղղակի մտել եմ այս տիկնոջ նյութը դրել եմ, որ երկու բան ավելացնեմ։ Դաշնակներ, դուք այդքան տարի քերեցիք Սփյուռքին, որ իբր Արցախում ինչ որ դպրոցներ կառուցեք, զարգացնեք եւ այլն։ Դա ասում եմ, չեմ խոսում այն մասին, թե ինչ էր դուրս գալիս Արցախից, որը կարար անգամ Հայաստանը դարձներ Սինգապուր այդ գումարները։ Ուրեմն դուք այդքան ժամանակ քերեցիք Սփյուռքին, ու դուք անգամ Սումգայիթի ջարդերից հետո Բաքվից փախած հայերի համար մի հատ տունն ինչա չստեղծեցիք, որ այն ժամանակ տները $3000 մեբելով 3 սենյականոցը կարելի էր առնել։ Բայց դուք դա էլ չեք արել։ Այդ Սումգայիթի ջարդերի, այդ Բաքվից փախած փախստականների համար Նիկոլ Փաշինյանն է տները տվել, ոչ թե դուք։ Էլ չեմ ասում, որ Սումգայիթի ջարդերի համար, այդ Բաքվի ջարդերի համար դուք ոչ մի գործողություն չեք արել, որ դա որպես գենոցիդ ընդունվի եվրոպական նացիաներում, բայց նրանք աշխատեցին, Խոջալին դարձավ գենոցիդ, բան։ Այդ այնց ուժեղ հայդատ եք դուք ստեղծել։ Անցնեմ առաջ։ Ամենացավալին այն է, որ արցախցիները, հայ ազգը, ժողովուրդը, Սփյուռքը այդքան պայքարեց Արցախի համար։ Դուք այս մարդկանց ընդեից քշիկ բերիք Հայաստան մենակ մի բանի համար, որ Նիկոլ Փաշինյանին հանեք։ Որովհետև ձեր ռեսուրսը, այն որ հետույքները պատրեցիք, հելակ ֆիթնես արիք, ինչ ասես արեցիք, 12000 մաքսիմում մարդ հավաքեցիք։ Ձեզ հզոր խումբ էր պետք, կատաղած, վրդովված, ամբողջ էր պետք։ Ու դուք այդ քայլը արեցիք, դուք գնացիք այդ քայլին, դուք բռնեցիք ապորինի Արցախի ղեկավարությանը հանեցիք, ինքնուրույն նշանակեցիք ձեզանից մեկին, դաշնակներ ձեր հետ եմ։ Ու դուք գիտեք դա ինչ է նշանակում, երբ որ ապորինի ղեկավար են դնում։ Դա արդեն կոչվում է խմբավորումներ տերորիստական, էլի, ոչ թե Արցախի հանրապետություն։ Դուք այդ ձեր ապորինի քայլով դուք շատ լավ գիտեիք, թե միջազգային օրենքում դա ինչ է նշանակում։ Դա հերթական տապորով Արցախին հարվածելն էր գլխին, որը դուք արեցիք։ Ու դուք այս քայլին գնացիք մենակ մի բանի համար, որպեսի այդ ամբողը կատաղած գա ու Նիկոլ Փաշինյան հեռացնի։ Այս սա է ամենացավալին, որ մի հատ Նիկոլին հեռացնելու համար դուք ցելի երկիրը տվիք, ժողովրդին էլ հանեցիք ընդեից։ Ես ուզում եմ, որ արցախցիներդ
բոլորը տեսի շատ լավ հասկանաք, թե դուք ինչի եք կորցրել ձեր տները։ Ինչի։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունը ռուսի ձեռից գնում էր։ Ու իրանք այդ թալանչիները, որ ձեզ ստրուկի նման պահել են, ընդ ծառայի նման պահել են, մեզ էլ ստեղ են քերել, Սփյուռքին էլ ընդեղ են քերել։ Իրանք բոլոր քերածը իրանք ձեռից գնում էր։ Այդ թե ինչի ձեզ ընդեղից տեղը հանեցին։ Որովհետև իրանք հույս ունեին, որ դուք գալու եք ստեղ, ուստեղ բախումներ ալինելու հայաստանցիների ու արցախցիների միջև։ Իրանք այդ հույսին էին։ Իսկ հիմա ես կուզենայի, որ արցախցիները այդ երկար մտածեին։ Ես հասկանում եմ դուք ինչի չեք հելնում, ոչ մի բան չեք ասում իրանց դեմ, որովհետև դուք վախ ունեք։ Դուք վախ ունեք, որ իրանք վերադառնալու են, բայց իրանք չեն վերադառնալու արցախցիներ։ Սա վերջինն էր, սա իրանց վերջին պատմության վերջին ճմրթած, վրեն թքած, կեղտոտ թուղթն էր։ Ու իրանց մոտ ոչինչ չստացվեց, որտեղ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գրկաբաց, սրտացավ, ձեզ ընդունեց։ Ինչ որ կատարվում է հիմա, երբ որ իմ ազգը, իմ ժողովուրդը վրթոված խոսում է ձեր դեմ, խոսում է մենակ այն պատճառով, որ կան ձեր մեջ այլ լասերվածներ, որոնք առավոտից իրիգուն մենակ անիծում են ու հայհոյում։ Ես գիտեմ, որ սա միտումնավոր են անում, որպեսզի հասցնեն այդ բախումների, բայց իրանց մոտ այդպես էլ չստացվեց ոչինչ։ Ոչինչ չստացվեց, որովհետև հայ ազգը ինքը շատ խելացի, շատ իմաստուն ազգ է, ինչքան էլ չկրթեն, գենը իր մասին խոսում է։ Ուզում եմ, որ դուք ճշմարտությունը հասկանաք, թե ինչի են ձեզ ընդեղից տեղահանել, որովհետև ռուսին էլ էր պետք իր Ուկրաինայի համար, ձեռնատու էր, իսկ սրանց պետք էր, որպեսզի դուք կատաղած գայիք ու բախումների գնայիք։ Այդ ինչի համար են հանել, ցավալին դա է։